Արգելի արինակիցներ, ես այսօր ուզում եմ խոսել մի ձեռքբերման մասին, որ մենք ունեցել ենք մեկ դար առաջ, և թե ինչպես ենք մենք վարվում այդ ձեռքբերման հետ։ Սրանից 102 տարի առաջ հայորդիների կյանքի, արյան և ինքնանվրյումի շնորհիվ մենք կարողացանք վերականգնել հայոց պետականությունը 5.5 դար ընդմիջումից հետո։ Արդեն անցել է 102 տարի, և մենք հնարավորություն ունենք վերաիմաստավորելու մեր արժեքները, մեր ընկալումները հասարակական կյանքի և պետականության վերաբերյալ։ Ինչ ենք արել մենք այս ընթացքում։ Արդյոք մենք մեզնից կախված ամեն ինչ կիրառել ենք, որպեսզի ստանանք և ձեռք բերենք այն հզոր պետականությունը, որը պատմության առջև կարդարացներ իր գոյությամբ, ազգային միասնականությամբ և նաև այն երազանքները, որ ազգը դարերի ընթացքում կուտակել է, այդ երազանքները կյանքի կկոչեր։ Արդյոք մենք ճիշտ ենք օգտագործում այն ժամանակը, որ մեզ հատկացված է։ Իմ կարծիքով մենք շատ թերություններ ենք թույլ տվել և շարունակում ենք շատ թերություններ թույլ տալ։ Երբեմն նաև այս թերությունները աններելի են, որովհետև կորցված հնարավորությունները այլևս հետ չեն գալիս։ Եվ հիմնական թերությունը իմ կարծիքով նա է, որ մենք փոխանակ նայենք ապագային, նայենք ազգային հնարավորությունների հորիզոնին և փորձենք ընդարձակել հնարավորի սահմանը ազգի և պետականության համար, անընդհատ նայում ենք միմյանց և փորձում ենք միմյանց մեջ թշնամի կամ հակառակորդ փնտրել։ Շատ դեպքերում նաև սա անվանում ենք հպարտության դրսևորում։ Մինչդեռ դա այդպես չէ։ Մենք պետք է զգույշ լինենք և մեր ձեռքում կենտրոնացրած իշխանությամբ չարփենանք։ Մենք պետք է զգույշ լինենք և չկորցնենք մեր բանականությունը անբովանդակ հպարտությամբ։ Ամեն դեպքում, ես լիահույս եմ, որ հեռու չէ այն օրը, երբ գիտակից համարվող մարդը համոզվելու է, որ կա ավելի մեծ արժեք, ավելի մեծ նպատակ, ավելի մեծ իմաստ, քան ինքն է և իր հպարտությունը։ Ես լիահույս եմ, որ գալու է այն օրը, երբ որ իրեն հայրենասեր համարող մարդը համոզվելու և գիտակցելու է, որ չկա ավելի մեծ պետականամետություն, ավելի մեծ ինքնանվիրում և ավելի մեծ հայրենասիրություն, քան օրինապահությունն է։ Ես նաև լիահույս եմ, որ գալու է այն օրը, երբ որ գիտակից և հայրենասեր մարդը ի վերջո ապրելու է այն հավատով, որ ինքը մեկ բեկորն է այն առաքինի և միասնական ապագայի, որին ուղված պետք է լինեն հասարակության մնացած անդամները, մնացած բեկորները, հանուն մեկ միասնական առաքինի հզոր Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն։